Ti gerekli Rusakan Ռուսաստանի դաշտության պաշտպանության դատարան ներկայացուցիչը հայտարարեց, որ իրենք հսկում են Թբիլիսիում այդ լաբորատորիաների աշխատանքները եւ այսօր արդեն տեսնում ենք որ ցանցերում տարբեր լրատվականներ, տարբեր վերլուծաբաններ առաջարկում են որ ուղիղ ճշգրիտ հարվածներով հարվածել են լաբորատորիաները եւ այս լարված իրավիճակում ես որ աշխարհը այսպես լարված է այս լաբորատորիաները այսպեսի լարվածություն կա մեկ մեր վրա այսպեսի սպառնալիք վերցնել դա ավտոմատրելի նաեւ անշուշտ մեր բնակիչների համար է սա նպատակավոր երբ որ մենք չունենք վերահսկման որևէ մեխանիզմ եւ մենք չգիտենք թե այստեղ մշակվող այս կեսաբանական հիվանդություն իշխանով են մեր բնակիչները իշխանով են ապահովագրված մենք տեսնում ենք որ 2-3 տարի է հիվանդության հետևից վարակ-վարակի հետևից եւ մենք չգիտենք թե այդ վարակները որտեղից են գալիս մեծ հավանականություն կա որ հետևից են գալիս այս լաբորատորիաներից են գալիս